Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հարգելի գործընկերներ, քննարկում ենք հարցհամար 48-ը՝ կատարողականի գնահատման պիլոտային կարգը հաստատելու մասին։ Զեկուցող փոխվարչապետ Տիգրան Խաչատրյան։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Ձեր քննարկմանը ներկայացված կառավարության առաջնահերթությունների ուղղությամբ կատարողականի գնահատման և դրա հիման վրա խրախուսման պիլոտային ծրագիրը հաստատելու մասին որոշման նախագիծը մեր հանրային կառավարման բարեփոխումների ռազմավարությունը որպես առաջնահերթ ռազմավարության կարևոր անելիքներից մեկն է։ Այն առաջնահերթ նպատակներ է սահմանել կառավարման մարմինների արդյունավետության և հանրային կառավարման, հանրային ծառայության մրցունակության բարձրացումը։ Այս փոխկապակցված նպատակների իրագործման տեսանկյունից կարևոր է ինչպես համակարգում մրցունակ կադրերի պահպանումը և նորերի ներգրավումը, այնպես էլ կառավարման մարմինների սահմանափակ ռեսուրսները առաջնահերթ անելիքներին ուղղելու հարցը։ Հանրային ծառայությունում և ոչ պետական հատվածում աշխատանքի վարձատրության համեմատական ուսումնասիրությունները փաստում են, որ հանրային հատվածում վարձատրությունը նվազ մրցունակ է, ինչն այն պակաս գրավիչ է դարձնում բարձր որակավորում ունեցող կադրերի համար։ Բացի այդ, տարբեր փորձագիտական գնահատումների արդյունքները վկայում են, որ աշխատավարձի առկա համակարգը չի խրախուսում հանրային ծառայողների ավելի բարձր պաշտոն զբաղեցնելու ձգտումը, իսկ առաջխաղացման դեպքում վարձատրության ու պատասխանատվության աճը համարժեք չէ։ Այս խնդիրների հասցեագրման նպատակով կառավարությունը դեռևս նախորդ տարեվերջին ձեռնամուխ եղավ պետական կառավարման մարմինների անելիքներն ավելի համակարգված կառավարելու կարևոր խնդրի շուրջ նոր լուծումներ գտնելու հարցի կարգավորմանը։ Այդ շրջանակում բոլոր 12 նախարարությունների, ինչպես նաև կառավարության ենթակա մարմիններից Պետական եկամուտների կոմիտեի, Քաղաքաշինության կոմիտեի և Կադաստրի կոմիտեի համար սահմանվեցին այն առաջնահերթ ուղղությունները և դրանց շրջանակում կարևոր գործողությունները, որոնք դարձել են կատարված աշխատանքի արդյունքը գնահատելու հիմք։ Մշակվել է գնահատման ընդհանրական մեթոդաբանություն, որի կիրառությամբ չափվել է կատարված աշխատանքի առաջընթացը և ամփոփվել են արդյունքները, ինչպես նաև քննարկվել են այն հարցերը, որոնց հետագա լուծումը պետք է նպաստի նախանշված նպատակների ամբողջական իրագործմանը։ Առաջին կիսամյակի արդյունքներով ամփոփված աշխատանքը փաստում է, որ այն բավարար հիմք է շարունակական եղանակով կառավարման մարմինների արդյունավետությունը բարձրացնելու համար։ Այս նախագիծը կատարված աշխատանքի տրամաբանական ամփոփումն է և դրա ինստիտուցիոնալացումը կառավարության որոշմամբ հաստատման ներկայացված պիլոտային ծրագրի ձևաչափով։ Նախագծով առաջարկվում է սահմանել առաջնահերթությունների ուղղությամբ կատարված աշխատանքի գնահատման և դրա հիման վրա խրախուսման համակարգ, որը պետք է բարձրացնի կառավարության ծրագրով և ռազմավարություններով սահմանված նպատակների ուղղությամբ պետական կառավարման համակարգի աշխատանքի արդյունավետությունը և մատուցվող ծառայությունների որակը։ Ընդ որում, առավել արդյունավետ գործելու համար խթաններ ստեղծելուց բացի, այս քաղաքականությունը նպատակ ունի նաև բարձրացնել հանրային ծառայողների կարողությունները նրանց շարունակական կրթության միջոցով։ Մասնավորապես, առաջարկվում է սահմանել, որ խրախուսանքի արժանացած յուրաքանչյուր ծառայողի վարձատրության ավելացումը մի մասով հանդիսանում է կրթական ծախսերի համար նախատեսված գումար, որպես որակավորումը բարձրացնելու և կարողություններն ավելացնելու լրացուցիչ հնարավորություն։ Ընդհանուր առմամբ, պիլոտային ծրագիրը թույլ կտա առավել արդյունավետ գնահատել մարմինների կողմից առաջնահերթ ուղղություններով իրականացված աշխատանքը, խրախուսել բարձր կատարողականը, ապահովել պետական համակարգում վարձատրության համապատասխանությունը կատարված աշխատանքին և գրանցված արդյունքներին, բարձրացնել պետական համակարգում աշխատանքի գրավչությունը և հանրային ծառայողների կարողությունը։ Պետք է նշեմ նաև, որ պիլոտային ծրագրի արդյունքները դառնալու են մեր կողմից շարունակական վերլուծության առարկա, իսկ եզրակացությունները հիմք են դառնալու հանրային ծառայության մոտիվացիոն մեխանիզմների արդյունավետությունը բարձրացնելու հարցում հետագա բարեփոխումների համար։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան։ Հարգելի գործընկերներ, ես պետական մարմինների ներկայացուցիչների առաջին համաժողովի ընթացքում խոսեցի այս մասին և խոսեցի, որ պետական համակարգում աշխատանքի գրավչությունը և արդյունավետությունը բարձրացնելու անհրաժեշտություն կա, բայց այս դեպքում էլ խնդիր կա ոչ միայն ուղղակի վարձատրության որոշակի լրացուցիչ համակարգներ դնել, այլ առավել արդյունավետ աշխատելու և սեփական սեփական հմտությունների եւ կարողությունների, գիտելիքի եւ գիտելիքների եւ պրոֆեսիոնալիզմի վրա աշխատելու որոշակի համակարգ ստեղծել, ինչը մենք հիմա անում ենք։ Բայց ես կարծում եմ, որ այս բոլոր քննարկումների համատեքստում մենք մոռանում ենք մի բան, եւ ես էլ դրա մասին երբեք չեմ ասել, բայց ուղղակի չեմ էլ նկատել այդ բանը։ Եկեք արձանագրենք, որ այսօր պետական համակարգը աշխատում է շատ էականորեն ավելի մեծ ծանրաբեռնվածությամբ, քան օրինակ աշխատում էր նույն 2018 կամ 19 թվականին։ Ինչու՞։ Որովհետև ծավալները աշխատանքի մեծացել են։ Ես այն օրը Գեղարքունիքի մարզպետի հետ աշխատանքային խորհրդակցություն է, ասացի, քանի շինարարական օբյեկտ կա մարզում։ 247, պարոն վարչապետ։ Մարզում կատարվում է պետական սուբվենցիա, այսինքն կառավարության ընդունված ծրագրերի շրջանակում Գեղարքունիքի մարզում այս պահին իրականացվում է 247 տեղ շինարարություն է իրականացվում։ Այսինքն պատկերացնում եք, ճիշտ է, Գեղարքունիքի մարզը ծավալով մեծ մարզ է, բայց ես համոզված եմ մյուս մարզերում էլ մոտավորապես այդ պատկերն է։ Եվ սա մի հատ աներևակայելի թիվ է, բայց խնդիրը այդ չի։ Նախ այդ թիվը երկրաչափական պրոգրեսիայով է աճել համեմատած նախորդող շրջանի հետ, բայց պրոբլեմն այդ չի, որ ինքը շարունակելու է աճել։ Այնն չի, որ այդ 247-ը ավարտվեց, վերջ, բոլոր այդ 247-ը դառնալու է 350, 350-ը 450, 450-ը 500 եւ այդպես շարունակ։ Եվ մենք հաշվի չենք առնում, հիմա օրինակ ասենք քաղաքաշինության կոմիտեն վերջին տարիներին, ճիշտ է, մենք այնտեղ հաստիքներ որոշակիորեն ավելացրել ենք, բա 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագիր ենք իրականացնում։ Բա հետո ասում ենք, որ որակը պետքա տեղը լինի, պետքա հետևել, ով հետևի, ինչքան հետևի, ինչ աչքով հետևի։ Այս ամեն ինչը շատ կարևոր խնդիրներ են, եւ մենք այո կայացրել ենք սկզբունքային որոշում, ընդ որում այդ որոշումը շատ կարևոր է, որ մենք կայացրել ենք ընտրություններից առաջ, այդ որոշումը կայացնում ենք իմանալով, որ դա պոպուլյար չի այդ որոշումը, բայց ես էլի ասում եմ, իմ համոզմունքն է, այն իրավիճակից, երբ որ պետական համակարգի աշխատողները չունեն անհրաժեշտ մոտիվացիաներ, չունեն սոցիալական որոշակի մի, նու դա երաշխիք էլ չէ, էլի սոցիալական որոշակի մի ապահովվածության շատ թե քիչ միջին մի մակարդակ, դրանից ամենաշատը տուժում է ով։ Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացին։ Ուրիշ ոչ մեկ, որովհետև դրա դիմաց ստանում է նորանոր կոռուպցիոն ռիսկեր եւ կոռուպցիոն իրավիճակներ է, ձևավորվում անընդհատ եւ ռիսկեր են ձևավորվում անընդհատ, եւ երկրորդը ստանում է կամ վատ որոշումներ, կամ լավ որոշումների վատ իրագործում, եւ ստանում է ուղղակի, եկեք տենց լավ չի հնչում պետական բանի դեպքում, բայց վատ սպասարկում, չնայած դա էլ է ծառայություն, եւ պատեհ է այս բառը, իհարկե, իհարկե։ Եվ այս որոշումը, այո, ես ուրախ եմ, որ մենք ունենք այդքան քաղաքական համարձակություն եւ այդքան քաղաքական վստահություն, որ մենք այս որոշումը կայացնում ենք եւ կարծում եմ եւ ուզում եմ ուղիղ ասել, գիտեք, սեթևեթելու ժամանակները անցնում են եւ կարծում եմ, որ մեր պետական համակարգը արժանացել է դրան, արժանացել է դրան։ Ոչ մեկ ոչ մեկին լավություն չի անում։ Մեր պետական համակարգը արժանացել է դրան։ Ես այն օրը էդ էլ կա, որ մենք ճիշտ անդադ սովորել ենք պետական համակարգին, ես էլ քննադատել ես մի բանն են չեմ, մի բանն են չեմ, մի բանն են չեմ, բայց բազմաթիվ բաներ նենց են։ Եվ մենք չենք հիշում, ընդունված չի ասել։ Ես որ ասում եմ, ես նաև մասնագիտության որ լրագրող եմ, այդ բանը կա։ Ասենք աշխարհում ընդհանրապես ոչ մի թերթ կամ լրատվական չի լինում, որը բացում ես առաջին էջում գրած ամեն ինչ նորմալ է, երկրորդ էջում գրած ամեն ինչ նորմալ է, ընդհանրապես հոյակապ է, խնդիրներ չկան, պրոբլեմներ չկան, ամեն ինչ նորմալ է։ Մարդկության պատմության մեջ ընդհանրապես տենց լրատվամիջոց չի եղել, որովհետև լրատվամիջոց նրա համար է, որ հայտնի պրոբլեմների մասին, որովհետև եթե ամեն ինչ նորմալ է, դա առանց լրատվամիջոց էլ հայտնի է, եւ հետեւաբար, բայց ասում եմ, հա, եւ դա Էդ էլ է նորմալ, որ մենք խոսում ենք պրոբլեմների մասին հիմնականում, բայց դա չի նշանակում, որ մենք չպետք է նկատենք ձեռքբերումները, այն ձեռքբերումները, որը մենք այո, այսօր արդեն տեսանելի են։ Եվ ես զգում եմ, որ մեր հանրությունն էլ սկսել է նկատել, որովհետև տենց ցաքուցրիվ բաները գուցե այդքան բան չի, նկատելի չեն, բայց արդեն երբ որ տեսակարարակշիռ է ձևավորվում, դա արդեն դառնում է ավելի նկատելի, իհարկե իրա պրոբլեմներով, եւ ես վերջում մի հատ պրոբլեմի մասին կխոսեմ, բայց այս թեմայի հետ չառնչվող, բայց սա մի որոշում է եւ հաջորդը մենք սկզբունքային որոշում ենք կայացրել, որ պարտադիր ըստ էության պայման ենք դնում, որ լրացուցիչ վարձատրության մի որոշակի հատված, որը էլի նոր որոշումներով կարգավորենք։ 10%-ը արդեն գրել ենք։ 10%-ը պաշտոնյան, պետական աշխատողը պարտավոր է ծախսել կրթական որևէ ծրագրի վրա։ Ընդ որում, այ անկանխիկ վճարումով մենք պետք է տեսնենք, որ դա կրթական որևէ ծրագրի վրա ծախսվել է։ Եթե ոչ, այդ դեպքում արդեն մալուսների համակարգ պիտի գործեն, որովհետև մարդը ինքնահայտարագրում է, որ ինքը չի աշխատում իր վրա կամ դրա կարիքը չունի, որը մեր պատկերացումների հետ չի համապատասխանում։